Մսի եւ մսամթերքի արտադրության գործընթացում կենթանիների սպանդը իրականացվում է Հայաստանի Հանրապետության կառավարության սահմանված կարգով։ Նշենք, որ Մսի եւ մսամթերքի արտադրության գործընթացում արտադրական տարածքների նախագծման, շինարարության, վերակառուցման եւ շահագործման ժամանակ անհրաժեշտ է ապահովել Հայաստանի Հանրապետության կառավարության լիազոր մարմնի կողմից սահմանված շինարարական, անասնաբուժասանիտարական, հիգենիկ նորմերը եւ կանոնները։ Մսամթերքի արտադրության համար օգտագործվող միսը պարտադիր ենթարկվում է անասնաբուժասանիտարական փորձակնության, իսկ սննդային հավելումները, փաթեթավորվող նյութերը Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության կողմից պետք է դրված լինեն սննդամթերքի արտադրությունում կիրառելու համար։ Կարևոր է իմանալ, որ Մսի եւ մսամթերքի արտադրությունում օգտագործվող ջուրը պետք է համապատասխանի Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության կողմից խմելու ջրի ներկայացվող սանիտարական նորմերին եւ կանոններին։ Մսամթերքի արտադրության համար օգտագործվող միսը պարտադիր ենթարկվում է անասնաբուժասանիտարական փորձակնության, իսկ սննդային հավելումները, փաթեթավորվող նյութերը Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության կողմից պետք է թույլատրված լինեն սննդամթերքի արտադրությունում կիրառելու համար։ Մսի եւ մսամթերքի արտադրական հսկողությունը իրականացնում է արտադրողը, որը հսկում է արտադրական տեխնոլոգիական գործընթացների պարամետրերը, կրիտիկական կետերը, մթերքի անվտանգությունը եւ սահմանում մթերքի պիտանելության ժամկետ, հաշվի առնելով օգտագործվող հումքի որակը, փաթեթավորման եղանակը, արտադրության սանիտարահիգենիկ պայմանները։